Ողջույն, սիրելի հետևորդներ, այսօր էլ մեր կիրակնորյա վլոգը նվիրված է լինելու մազերի խնամքին, մազերի հարդարանքին, և ես մի անգամից ներկայացնելու եմ, թե ես ինչ եմ օգտագործում հիմնականում իմ մազերի համար։ Դուք վաղուց էիք հարցնում և վաղուց ցանկանում էիք մազերի խնամքի մասին վիդեո, այսօր վերել եմ։ Սիրելի հետևորդներ, մազերի խնամքը գալիս է հենց սկզբից ասելով, նկատի ունեմ ամբողջ լվանալու ընթացքը, հետագայի խնամքի ընթացքը, և այդ ամենի մասին մենք խոսենք հենց այս հոլովակում։ Նախ և առաջ հարկավոր է լվանալ մազերը, բնականաբար։ Եթե դուք մազերի աճի հետ կապված խնդիր ունեք, դանդաղ է աճում և այլն, դիմակներ կարող եք օգտագործել հենց մազարմատներին օգտագործելու համար, օրինակ սկրաբեր նախատեսված հենց մազարմատների օգտագործման համար։ Այդպիսի ապրանքանիշ կարող եք գտնել նուշ հայկական արտադրության խնամքի միջոցների մեջ, էջը կարող եք գտնել թե Facebook-ում և թե Instagram-ում։ Մազարմատների համար նախատեսված սկրաբերը նախ և առաջ լավացնում են արյան շրջանառությունը, որն էլ բնականաբար իր հերթին սնուցում է արմատները և մազերն էլ սկսում են էլ ավելի արագ աճել։ Այնպես որ ամենասկզբում, դեռ լվանալուց առաջ մազարմատները խնամում ենք սկրաբերի միջոցով։ Այնուհետև անցնում ենք մազերի լվանալու պրոցեսին։ Նախ ասեմ, որ շատերը անում են այն շատ սխալ, ինչու, որովհետև նախ և առաջ գլուխը դեպի վար կախած մազերի լվանալ չի կարելի։ Հաջորդը, ավելի լավ է մազերը լվանակ կանգնած վիճակում, ինչպես նաև շատ տաք ջրով չի կարելի լվանալ, որովհետև շատ տաք ջրի ժամանակ մազերի արմատի այդ ֆոլիկուլները բացվում են և այդտեղից մազերը հեշտությամբ թափվում են, հատկապես երբ որ դուք տաք թաց ժամանակ շատ արագ սանրում եք մազերը։ Այդ իսկ պատճառով ցանկալի է մազերը լվանալ ոչ շատ տաք ջրով և կանգնած վիճակում։ Հաջորդիվ ձեզ խորհուրդ եմ տալի մազերը լվանալ նուշ հայկական խնամքի պարագաների օճառով։ Որը բնական հումքից է պատրաստված և իր մեջ պարունակում է բուսական ճարպեր, բայց որ այդպես եմ ասում, չվախենաք, մազերը չեն հյուղոտվի հաստատ, այլ ընդհակառակը ավելի մաքուր, ավելի փայլուն ամուր տեսք կստանան։ Մազերը լվանալուց հետո հենց թաց վիճակում, եթե նոր եք դուրս եկել և տաք են անգամ արմատները, մի սանրեք։ Ավելի լավ է սպասեք մի փոքր սառի մազարմատները, հետո նոր սկսեք սանրել։ Իսկ եթե դժվար է սանրվում ձեր մազերը, ապա խորհուրդ կտամ օգտագործել նուշ մազերի խնամքի սփրեյերը, որը պատում եք ամբողջ մազերի երկայնքով, այն շատ հարմար է, ի դեպ օգտագործվում, ցողիչով է։ Ամբողջ մազերի երկայնքով պատում եք և շատ հեշտությամբ եք սանրում, ինչպես նաև սա 2-ը 1-ում սպրեյ է և մազերը հեշտ սանրվում են, և եթե անմիջապես վարսահարդարի չեք օգտագործելու կամ արթուկ և այլն, այսինքն տաք հարդարումներից առաջ նաև տերմո պաշտպանիչ է և ձեր մազերը պաշտպանում է այրվելուց։ Շատերը մազերը շատ հաճախ են վարսահարդարիչով ուղացնում, արթուկով ուղացնում, հիմնականում սիրում են ուղիղ պահել մազերը և այդ իսկ պատճառով հատկապես եզրերը շատ չորանում ու սկսվում են ճյուղավորվել։ Դրա համար էլ ձեզ խորհուրդ կտամ հենց մեր սպրեյերը, որոնք կպաշտպանեն ձեր մազերը այդ ջերմությունից։ Ի դեպ ասեմ, վարսահարդարիչ օգտագործելու ժամանակ սփրեյը ցողելուց հետո հնարավոր է մի փոքր գոլորշի կամ ծուխ նկատեք, ասեմ, որ հենց սփրեյն է ցնդում և այդ միջոցով թույլ չի տալիս, որպեսզի ձեր մազերն այրվեն։
Ամենավերջում, երբ որ արդեն մազերը տաք հարդարումել են կարել, պատրաստ են, ես շատ եմ սիրում օգտագործել յուղեր, յուղերով ֆիքսել մազերը, որովհետև նրանք ավելի առողջ ու փափուկ տեսք ունեն, տեսեք որքան փափուկ են մազերը, շատ նուրբ են, քան լաքերով եւ այդպիսի չորացնող միջոցներով պատել մազերը, ավելի լավ է օգտագործեք յուղեր։ Այս դեպքում ես ձեզ խորհուրդ եմ տալիս նուշ յուղերի հավաքածուն, այն յուղերի հավաքածու է տարբեր տեսակի, որն էլ շատ սնուցում է մեր մազերը, բայց արմատներին հարկավոր չէ այս յուղը օգտագործել, որովհետև նոր հարդարված մազերը ավելի շատ յուղոտ ու կեղտոտ տեսք կունենան, քան ավելի խնամված։ Բայց ասեմ, որ հարդարումից հետո, երբ որ դուք օգտագործում եք յուղեր, ավելի ուրեմն նուրբ փափուկ է լինում եւ ավելի լավ է ֆիքսվում ձեր արած աշխատանքը, քան որ օգտագործում եք օրինակ լաքեր եւ նմանատիպ միջոցներ։ Եթե իհարկե չեք սիրում, որ այդ արած աշխատանքը ուղղակի անշարժ մնա ձեր գլխի վրա, եթե այդպես եք սիրում, ապա խնդրեմ, լաքերը դրա համար են նախատեսված, իսկ եթե սիրում եք, որ առողջ տեսք ունենան մազերը, իրենք իրենցից լինեն շատ առողջ, փափուկ եւ շարժվեն, կարծես թթվածնով հարուստ լինի ձեր մազերը, այդ դեպքում խնդրեմ, կարող եք օգտագործել նուշ ֆիրմայի յուղերի հավաքածուն, որը նախատեսված է ոչ մազարմատի համար, այլ եզրերի խնամքի համար։ Եվ իրականում այդպիսի յուղեր օգտագործելը ավելի ճիշտ է, որովհետև երբ որ մենք սնունդ ենք ընդունում, այդ սնունդը մեր օրգանիզմից հասնում է միայն մազարմատներին եւ մի փոքր էլ սնուցվում են այս վերևի հատվածում, իսկ ընդհանուր եզրերին կարծես թե չէ, իսկապես այդ սնունդը, այդ վիտամինները չեն հասնում։ Այդ իսկ պատճառով շատ ողջունելի եւ շատ ճիշտ կլինի, եթե մազերի եզրերի համար օգտագործեք նմանատիպ յուղեր։ Եվ ինչպես նաև կոկոսի յուղի մասին չենք մոռանում, որը ես միշտ շեշտում եմ, այն կարող եք օգտագործել եւ այս յուղերի հավաքածուի փոխարեն, եւ նախապես գլխամաշկը մերսել, սնուցել մազարմատները, այնուհետև լվանալ, այնպես որ կոկոսի յուղի հնարավորության սահմանները շատ մեծ են, այդ մասին հոլովակը գրեթե պատրաստ է, շուտով կտեղադրվի իմեջում։ Սիրելի հետևորդներ, այսօրվա համար էլ այսքանն էի նախատեսել, կարծում եմ մազերի խնամքի հետ կապված, եթե հարցեր մնացին, սիրով կպատասխանեմ ու իրականում էլի ասելիք կա, որովհետև մազերի տարբեր որակներ կան, տարբեր տեսակներ կան եւ այլն, բայց ես ուղղակի այս պահին ձեզ ներկայացրեցի իմ մազերի խնամքի ընթացքը։ Եթե այլ տեսակի մազեր կան, որոնցից դժգոհում եք, խնամելուց դժվարանում եք, ապա ես սիրով այդ հարցով ձեզ կօգնեմ։ Այսինքն խոսք եմ տալիս, որ մազերի վերաբերյալ սա դեռ ամենը չէր, էլի անպայման կտեղադրեմ հոլովակներ, որտեղ անպայման կպատմեմ էլի թե իմ մազերի խնամքից եւ թե խորհուրդներ կտամ այլ տեսակի մազերի համար։ Դե ի՞նչ, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք սիրելի հետևորդներ։